Բարև ձեզ, ես Արսենն եմ, իսկ սա 3D Studio Max ծրագրի բազային կուրսի 9-րդ դասն է։ Եվ մենք շարունակելու ենք ծանոթանալ և սովորել սպլայների հետ աշխատել։ Այս դասին ես սպլայները կկիրառեմ ռեալ խնդիրներ լուծելու համար։ Ես ձեզ անցած դասին ասել էի, որ ցույց կտամ, թե ոնց է պետք տեղադրել նկար, որ ավելի կոնկրետ կարողանաք հավաքել ձեր մոդելը։ Եվ հիմա եկեք այդ ամեն ինչը տեղադրենք։ Կախված նրանից, թե ինչ տեսքով եք ուզում իրան հավաքել, գետնին դրած թե կանգնած, ըստ դրա պետք է ընտրեք, կամ տոպ տեսքի վրա եք հավաքում, որպեսզի գետնին դրած լինի, կամ եթե կանգնած պետք հավաքում եք ֆրոնտի վրա։ Չնայած տարբերություն չկա, երկու դեպքում էլ կարաք հավաքեք և շրջեք, բայց ես սովորության համաձայն կտեղադրեմ տոպի վրա, ձեզ պետք է ուղղակի մի հատ սովորական plane վերցնել, տեղադրել տոպ տեսքի վրա, հավասարացնել կենտրոն, նշում եք move գործիքը, ստեղ դնում եք 0, չափերը չենք կարող կոնկրետ հիմա որոշել ինչ չափի պետք դնել, որ իրավրան նկարը տեղադրենք, բայց որ նկարը տեղադրենք, արդեն այնտեղ ձևեր կա, որ ավելի ճիշտ կարող ենք իրա պրոպորցիան ուղղել, այսինքն համաչափությունը։ Հիմա որ նկարը տեղադրենք, այնտեղ ձևեր կա, ես ձեզ ցույց կտամ, ոնց է պետք համաչափությունը կարգավորել ձեր նկարի։ Մի խոսքով, plane-ը դնելուց հետո բացում եք material editor-ը, ստեղ ուրեմն ցանկացած նյութի վրա, թե կուզենք ես առաջինի, ստեղ ներքևում իրա պարամետրերի մեջ կա diffuse, այս diffuse գրածի կողքը սենց փոքրիկ քառակուսի կա, որ պահում եք վրան նանագրում։ Այդ սխմում եք, բացումա ձեր մոտ material map browser-ը, ստեղից ընտրում եք bitmap և գնում ընտրում եք ձեր օրինակ լոգոն, որը որ պետք է հավաքեք։ Ընտրելուց հետո սխում եք open, ստեղ ձեզ ոչինչ անել պետք չի ես ներքևի պարամետրերի մեջ, պետք է ուղղակի ես պատուհանի ներքևի icon-ներից սխմել show shaded material in viewport և սխմել assign material to selection։ Կարակ հերթականությունը ոնց ուզեք անեք, հա, սկզբից կարող եք assign material-ը տալ, հետո նոր սխմել show shaded material in viewport, ճիշտ եմ չէ, հիշում անու show shaded material in viewport։ Այս ձեզ են հնարավորությունն է տալի, որ նյութը հենց ձեր viewport-ում դուք կարողանաք տեսնել, որտեվ մեզ պետք է հենց իրա հիման վրա հավաքել այս լոգոն։ Այս էլ բնականաբար ընդհանուր առմամբ տալիս է ձեր տեքստուրան, ձեր օբյեկտին։ Ստեղ մենք էլ անելու բան չունենք, ես կարող ենք փակել, պերսպեկտիվան մեզ դեռևս պետք չի լինելու, մենք այս ամեն ինչը հավաքելու ենք top task-ից, գալիս եք top task-ը, սխում եք F3, կարող եք GTR-ը սխմել, որ grid-ը անհետանա ու ավելորդ ցանց ձեզ մոտ ցույց չտա, մի հատ F3 կամ F4 արեք, այս ցանցն էլ կարող եք անել, plane-ից մեզ սեգմենտներ ստեղ պետք չի, սարքում եք 1-1, որպեսի ոչ մի դեպքում ավելորդ գծեր մեզ մոտ ցույց չտա, և բնականաբար պետք է ընդհանուր համաչափություն ուղենք, որովհետև կախված ձեր դրած plane-ից կարա այս ամեն ինչը դեֆորմացված լինի։ Ամենապարզ տարբերակներից մեկը այն է, որ դուք կարող եք նայել ձեր նկարի չափսերը ու այս դրա ստեղ ինչ-որ դնեք, եթե պիքսելներով ա դնեք պիքսելներով, կամ մոտավոր, եթե տեսնեք քառակուսի ա, քառակուսի դնեք, բայց ամեն դեպքում ունիվերսալ մոտեցումը, երբ որ դուք տեղադրել եք ձեր օբյեկտը, plane-ը, մեր դեպքում modify list-ից բացում եք, ընտրում եք UVW map-ը, այ հեսա։ Կարակ պերսպեկտիվայից էլ նայեք կամ այս տեսքից կապ չունի։ Ընտրելուց հետո ստեղ իրա պարամետրից այս պահին մեզ մի բան ա պետք, սխում եք bitmap fit-ը այս ներքևից, ընտրում եք նորից նույն ձեր նկարը, և եթե նկատեք, ինքը համաչափությունը ուղեց, եթե ես տեղ անջատեմ ես լամպը, որ նախնական տեսքը տեսնեմ, տեսեք ինձ մոտ սենց ձգած էր, անջատած ժամանակ կարամ ավելին ձեզ ցույց տամ, տեսեք, եթե սենց դրել եք plane-ը, վրեն գցել եք տեքստուրա, UV map-ը ուղղելու է, և այդ ամեն ինչը տեսնեք համաչափ, խախտումներ չեք ունենա, կարևորը ստեղից սխմեք bitmap fit և ընտրեք նորից նույն նկարը։ Ես դնելուց հետո նույնիսկ կարաք plane-ից գաք ու ստեղ ինչ-որ փոփոխություններ անեք իրա չափերի, բայց դա ձեզ ընդհանուր առմամբ չի խանգարի։ Ինչևէ, մեզ պետք էր ուղղակի տեղադրել լոգոն plane-ի վրա, որպեսզի մենք line-ով կարողանանք ավելի կոնկրետ իրան հավաքել։ Հավաքելուց առաջ, եթե դուք իրան դրել եք top-ի վրա, ձեզ խորհուրդ կտամ ֆրոնտից կամ ցանկացած ուրիշ տեսքից իրան մի քիչ ներքև իջացնեք,
Այո, այսինքն այդտեղ կարամ եւ 4-ը սխտեմ, որ տեսնենք։ Մենք դրել ենք 0-ի վրա, ես 0-ից մի քիչ ներքև իջացրեցի, որտեղ հենց սկսեմ line of-ստեղից իրան հավաքելը, ինքը միանգամից կպածա լինելու 0 մակարդակին, որի վրա հենց դրածա plane-ը, ու որպեսզի իրար մեջ չմտնեն ձեր line-ն ու plane-ը, մի քիչ կամ շատ էական չէ, այնքան որ 0-ից ներքև իջացնեք։ Ձեզ կարող եմ մի հատ էլ ձև ցույց տամ, ոնց fix-եք ձեր մոտ էս plane-ը, այսինքն նկարը, որպեսի հանգարց հավաքելու ընթացքում միամիտ իրան չկպնեք ու շեղեք ու խախտումներ ձեր մոտ տեղի ունենա։ Մի խոսքով UV map-ը տեղադրելուց ու չափերը կարգավորելուց հետո գալիս եք hierarchy, հա, պետք է անպայման նշած լինի ձեր մոտ ձեր plane-ը, այդ չենք մոռանում, եթե ոչինչ նշած չլինի, ստեղ էս link info-ում ոչինչ չենք ունենա, դրա համար պետք է նշած լինի ձեր օբյեկտը։ Երրորդ բաժինն է գալի, ոնց արդեն ասացի, hierarchy, ստեղից ընտրում եք էլի երրորդը, link info, եւ lock եք անում էս բոլոր position-ները, այսինքն move-ը, որպեսզի չկարողանանք շարժենք x, y, z բոլոր առանցքներով lock ենք անում, rotate-ը, էլի x, y, z, որ չկարողանանք պատտենք, եւ scale-ը, նույն ձևով x, y եւ z։ Հիմա դուք այս արդեն չեք կարա շարժեք, ոչ կարող եք իրան պատտել, ոչ կարող եք իրան ձգել, ու կարաք հանգիստ ձեր գործը անեք, ինքը ձեզ չի խանգարի։ Հիմա եկեք արդեն սկսենք հավաքելը։ Մեզ պետք է արդեն վերցնել line-ը, գալիս ենք ստեղելի create shapes, ընտրած պետք է լինի ձեր մոտ spline-ները եւ վերցնում եք ամենասովորական line-ը, այս անցած դասին ձեզ ցույց եմ տվել։ Այստեղ հիմա ավելի կոնկրետ մենք պետքա այս հավաքենք։ Կապ չունի որտեղից ենք սկսում, կարող ենք ինչ-որ մի տեղից սկսել, օրինակ այստեղից։ Մի հատ կետ ենք դնում, այտարը ես սխմում եմ, կարամ մի քիչ սքրոլ անեմ, որպեսզի հարմար տեսնեմ ինչ եմ անում։ Ուրեմն տեսեք, իմաստ չունի, դուք այսպես փոքր-փոքր քայլերով սենց հավաքեք, շատ դժվար է այդ դեպքում պլաստիկա ստանալ։ Լավ կլինի դուք օրինակ եթե շրջանա, հա, շրջանը կարող եք կառուցել 4 կետից։ Քանի որ ստեղ վերջան մայնց մոտ, ես այստեղ կդնեմ մի հատ կետ, մի հատ էլ կետ կդնեմ այստեղ, ու սենց կավարտեմ, մի հատ կետ ստեղ կդնեմ, ստեղ սուրա կլիկ կանեմ, սխմած չեմ պահի, քաշեմ, ստեղ սխմած կպահեմ, քաշեմ, ստեղ մի հատ կլիկ կանեմ, ստեղ էլ քաշելով կդնեմ, ստեղ ուղակի կլիկով, քաշելով, կլիկով։ Հիմա այդ առը սխմեմ, մի քիչ հետ տանեմ, որ տեսնեմ ինչ տարածություն պետք է անցնեմ, ստեղ ինձ թվում է մի 2-3 մաքսիմում կետով կարելի է սկորությունը ստանալ։ Ես եկեք մի հատ ստեղ դնենք, մի հատ ստեղ, մի հատ էլ վերջում, այ այստեղ, ստեղ էլի կորություն կա, դնում սխմած պահում եմ, ստեղ սովորական կլիկ եմ անում, սխմած պահում եմ կլիկ, սխմած պահում քաշում եմ կլիկ, ստեղ սխմած պահում եմ էլի մի խոսքով կլիկ, արդեն հասկացաք, ամեն անգամ հիմա չկրկնեմ, ստեղ կարանք մի հատ այսպես դնենք, մի հատ ստեղ, ստեղ քաշելով ու գանք միացնենք ստեղ, սխմում ենք օքեյ, եւ հիմա տեղափոխում ենք մոդիֆի այս պանելը, ընտրում ենք վերտեքսները եւ փորձում ենք արդեն այս ամեն ինչը վերջնական կարգավորել։ Այս օրինակ sense ստեղ մի քիչ sense ավելի երկարացնենք բեզերի թուլերը, ստեղ կարծես թե նորմալ է, ստեղ մի քիչ sense կանենք, չմոռանանք նաև որ մենք կարող ենք շատացնել ստեպերը, որպեսզի sense կտրտած մեզ ցույց չտա, այդ անցած դասին ձեզ ցույց եմ տվել, այսա interpolation-ը բացում եք, ստեղ դնում եք 16 ու ձեր մոտ գծերը բավականին պլաստիկ կլինեն, հիմա հանգիստ կարող ենք շարունակել այս ամեն ինչը ուղղել, ստեղ կարծես թե ճիշտ է, այս մեկն է մի քիչ սխալ եղել, ստեղ sense կտեղադրենք, այսը ստեղ, այս մի քիչ վերև կբարձացնենք, այս կետի տեղը նորմալ է, ստեղ տեսնենք ինչ ունենք, այս կբերենք մի քիչ, այս sense կդնենք, ստեղ էլ է նորմալ, ստեղ եկեք sense ընդհանուր նայենք, այսը sense, այս այս sense մի քիչ այսպես իջացնենք ներքև, այս էլ շատ քիչ այսպես թեքենք, ոնց որ թե
նորմալ է։ Այս մի քիչ պետք է իջացնել։ Ստեղ օրինակ տեսեք, ինքը մի հատ կետ է քորներով դրած, բայց ես ուզում եմ լծորդումները իրանից դեպի ներքև ու վերև ուղեմ, դրա համար ես կետի վրա անում եմ right click, ընդունում եմ bezier corner, որպեսզի ես bezier-ները գան, բայց առանձին իրարից աշխատեն, ես չեմ ի որ ֆիքսված լինի։ Եթե ուղղակի bezier դնեի, ես չէի կարա այս մասը սուրանկյուն ստանայ, դրա համար ինձ պետքա ստեղ bezier corner, որ ամեն մեկը առանձին, այսինքն կարողանամ կարգավորեմ եւ համաչափությունը պահեմ իմ ստեղծածի։ Ստեղ կարծես թե նորմալ է։ Էս էլ sense։ Ստեղ տեսնենք ինչ ունենք։ Ես մի քիչ վերև կբերեմ։ Ինչքան կետերը քիչ դնեք, այդքան ավելի սահուն ձեր գծերը կլինեն ու դրանով կարող եք ապահովեք բավականին լավ պլաստիկա։ Այսքանից ավել մանր կետեր դնել իմաց չունի, որտեվ տեսեք բեզերներով դուք կարողանում եք այդ կորերը հանգիստ ստանալ։ Ու ոնց անցած դասին ասեցի, ստեղի բեզերները ավելի ճկուն են աշխատում, քան նույն հենց Corel-ի եւ Illustrator-ի մեջ։ Ստեղ բավականին հարմար գործիքներ կան որոշ փոփոխություններ անելու համար։ Այս եկեք մի քիչ բարձրացնենք վերև, որ սենց ընդհանուր հերիքի ամբողջ կորությունը այս մի քիչ եզրի մոտ բերենք, այստեղ մի թեթև բարձացնենք, այստեղ ինչ կետ է, լավ, ինչ որ է, այս դնենք ստեղ, ստեղ էլ կարծես թե նորմալ է, եւ ստեղից մենք արդեն սկսել ենք այս ամեն ինչը շարունակել, կարծես թե վերջ, այլ բան չունենք անելու, մնա իրան տանկ ծավալ, եկեք bevel-ով տանկ, bevel-ը ավելի մշակված տեսք ունի, կարող եք նշել այս տակի plane-ը իրան hide անեք, grid-ն էլ կարանք hide անենք, այստեղ մենք գիտենք, որ ունենք մի քանի հարկ, եկեք մի քիչ բարձացնենք, մեկը երևի քիչ է, դնենք 5, երկրորդը եկեք այս տեսքից նայենք, sense ավելի հարմար կլինի մեզ, 5-ը շատ է, 3 outline-ը կտնենք -1, եկեք մի քիչ քիչ տնենք այստեղ։ Չէ, բարձրությունը այսքան։ Այս երևի 0.5, այս մյուսը էլի 1 կամ 2, որ բարձրությունները հավասար լինեն երկրորդ ու երրորդ level-ի, այստեղ էլի կտնենք -0.1։ Հիմա տեսնենք ոչինչ մեզ մոտ չի խախտվել այս եզրերի վրա, կարծես թե չէ, ոչ մի վատ բան չկա, եթե bevel-ով չանեինք, ինքը այս եզրերը սենց մի քիչ անդուր ցույց կտար, ու անդուր ասելով այս հարթության ու այս հարթության արանքը լույսի բլիկ չկա, միանգամից գույնով փոխվում են, սենց ավելի չմշակված տեսք ունի ձեր օբյեկտը, ինձնից ձեզ խորհուրդ, հետագայում ինչ էլ որ մոդելավորեք, եթե ուշադրություն դարձնեք իրական իրերի հետ համեմատեք, մեզ մոտ երևի բացի դանակից ու բրիտվայից ոչ մի բան այսենց սուր ծեր չունի, ցանկացած իր սեղանի եզր կլինի կամ ձեր մոնիտորների եզրերը, իրանք այսենց չամֆեր ունեն, հա, այսենց 3D-շնիկների լեզվով ասած չամֆերներ են, որ մեկ-մեկ մոդելավորում են ու այդ ասում են չամֆերներ չկա, այդ իմացեք այս եզրերի հետ են, որպիսի ունենակ այսենց կորություն վերևի ու ներքևի մակերեսի միջև։ Ամեն դեպքում մենք մեր այս խնդիրը լուծեցինք, եկեք մի հատ էլ ես ուրիշ նկար բերեմ, տեղադրեմ, գինու բաժակ հավաքենք, ես կարող ենք տանել կողք, հետ բերենք գրիդը, այստեղ մենք հա սենց բան ունենք բաց, ես կարանք ջնջենք, արդեն մեզ պետ չի, եկեք նորից տեղադրենք, այստեղ անուն գրենք իրան hide անենք, այս տարբերակը նրանով է հարմար, որ եթե դուք նշած չլինեք ձեր օբյեկտը կամ ձեր օբյեկտը hide անեք, ցանկացած պահին դուք այս ցուցակը բացեք, հա, ընտրեք Twitter կամ Twitter logo-ն ու այնտեղ արդեն անունը ոնց ուզմեք դրեք, կարևոր դուք իմանաք որնա, իրան կարա շատ հեշտ
ընտրեք, կամ եթե պահածա, ոնց որ մեր դեպքում էր, հետ բերենք։ Բնականաբար իր անունն էլ պետք չի թողել line 01, որովհետև հնարավոր է line-երով շատ լոգոներ հավաքեք կամ իրեր, ու պետք չի ամենտեղ ձեր մոտ գրած լինի line 1, line 2, տենց գլխի չեքել ընգնի, որ line ինչն էր, դրա համար ստեղից էլ անպայման անվանափոխեք։ Էլի Twitter logo եկեք գրենք։ Logo։ Եվ հանգիստ կարանք հայտ անենք, մարմա դորս տեղից էլ դրել ենք, երբ կանչենք իրան, ինքը նորից մեզ մոտ կհայտնվի։ Եկեք front desk-ի վրա, նորից տեղադրենք նկար, այս զետով հա, այս մեկը պետք ահողայի։ Հա, ոնց ձեզ ասեցի, գինու բաժակի նկար տեղադրենք, էլի վերցնում ենք play-ն, այս անգամ եկեք կանգնած դնենք, դնելուց հետո անպայման իրան հավասարացնում ենք կենտրոնով, այդ նկարը տեղադրելուց հետո կզգանք գետնի դրած հատվածը որն է, ըստ դրա ոնց որ վերև ներքև կանենք play-ը, հիմա այդքան էական չի, գալիս եք բացում եք էլի material editor-ը, այստեղ հաջորդի վրա կարա կընտրեք, իրա diffuse-ի կողքի քառակուսին սխմեք, bitmap եւ այ հեսա մեր բաժակը, էլի պետք է նշած լինի ձեր օբյեկտը, սխմում եք assign material to selection եւ այս մեկը show shade it material in viewport, որպեսզի ձեր օբյեկտը ցույց տա։ Նորից էլի նույն ձևով պետք է կարգավորել իր համաչափությունը, օբյեկտի վրա ձեր դնում եք UVW map-ը, ստեղից էլ ընտրում եք bitmap fit ու նորից նույն նկարն եք ընտրում, որ ինքը ըստ այդ նկարի ձեր մոտ կարգավորի։ Տեսեք, այսքան տարբերություն մեզ մոտ տվեց։ Հիմա արդեն front desk-ից F3-ը որ սխմենք, կարող ենք իրան բարձացնել ու դնել գետնին։ Բնականաբար ստեղ մեզ մոտ ֆոտոյա ու մի քիչ հեռանկար կա, այսինքն թեքվածություն կա այս տակի մասի վրա, ես այդ հաշվի կառնեմ հավաքելուց, բայց մնացած առումով կարողանանք իր տեսքը նորմալ ստանալ։ Էլի, եթե մենք front desk-ից ենք հավաքում, որպեսզի line-ը չմտնի ձեր plane-ի մեջ, կարակ top desk-ից այսենց հետ տանեք իրան։ Հիմա որ front-ից դուք հավաքեք, ձեր մոտ այ այստեղ է հավաքվելու, որտեղ կոորդինատների կենտրոնը ստեղ է ու ձեզ էս էլի չի խանգարի։ Կրկին էլի պետք է lock անենք, որ չշարժենք իրան, մտնում ենք hierarchy, lock ենք անում ես բոլոր move, rotate, scale, x, y, z-երը եւ էլի վերցնենք line-ը ու փորձենք հավաքել։ Կապ չունի որտեղից ենք հավաքում։ Հա, կարևորը ստեղ ես վրազեցի, lock արեցի, պետք է նենց դնենք, որ մեր կոորդինատային առանցքի կենտրոնը անցնի բաժակի կենտրոնով, որ հավասար կեսը հավաքենք, պտտելուց մեզ մոտ ասիմետրիկ բան չստացվի։ Ստեղ ես կանջատեմ move-ի lock-երը, որպեսզի կարողանամ շարժեմ։ Ինձ թվում է սենց նորմալ է, իհարկե մի քիչ նկարը թեքություն ունի, բայց այդ մի քիչը ոչինչ, նորից lock կանեմ եւ կգամ ստեղից էլի line-ով կփորձեմ հավաքել։ Ստեղ ուրեմն ես ոնց ասացի կփորձեմ հաշվի առնեմ այս հեռանկարը եւ մի քիչ ուրիշ ձև կհավաքեմ այս ամեն ինչը։ Ինձ թվում է այս բաժակը այ այսենց է լինելու։ Հիմա այտարը սխմեմ, որ կենտրոնում լինի։ Հա, ջիտարը կարող ենք սխմել, որպեսի անհետանա մեր գրիդը։ Նկարը որ սպիտակ է, սպիտակ գիծը սպիտակի վրա մի քիչ դժվար է երևում, կարող եք դուք Photoshop-ում փոխել, օրինակ մի հատ եկեք հիմա էսի cancel տամ, այդ ձևը ցույց տամ, նոր շարունակենք։ Տեսեք, այս մեր նկարն է, ընդամենը control I ենք անում, այսինքն invert ենք անում, այդտեղ էլի եզրերը երևում է, հաստատ կարանք 3D-ում նորմալ էս ամեն ինչը հավաքենք։ Այս ուղակի save ենք անում նույն նկարի վրա։ Եվ 3D-ում ինքը միանգամից կփոխվի։ Տեսեք, մի հատ կպա, միանգամից update եղա, որտեվ տեքստուրան ինքը կարդում է հենց այդ մեր դրած ֆայլից, 3D-ն ինքը իր մեջ ոչ մի նկար չի պահում, դուք ինչ նկար էլ ստեղ տեղադրեք, ինքը այսինքն հասցնորով է հիշում, թե որ folder-ի մեջ է գտնվում այդ նկարը ու այդ հասցեից ձեր մոտ load-ը անում։ Եթե ինչ-որ մի բան հավաքեք 3D-ով, ուզենաք տանեք ուրիշ տեղ, ասենք ձեր դասի տեղը կամ գործի տեղը բացեք ֆայլը, չմոռանաք, եթե տեքստուրան անպայման տարեք, տեքստուրան պետք է լինի ֆայլի կողքը, թե չէ ֆայլը բացեք, այս նկարի տեղը դատարկ ցույց կտա։ Ինչևէ, եկեք անցնենք առաջ, այս front desk-ն է, ոնց հավաքում ենք, տենց եկեք
հավաքենք, այս է մեր կենտրոնը, այստեղ արդեն նորմալ երևում է, այ այս են, այստեղ էլ մեզ պետ չի գրիդը, մի քիչ զում աութ անենք, մի հատ կետ դնենք ստեղ, մի հատ կետ այ այստեղ, ու սենց գուշ հավաքելով գնանք, էլի այդ առը սխմում եմ, որ հարմար լինի ինձ, ստեղ, ստեղ, և բաժակի հաստությունով, ինձ թվում է մի այսքան հաստություն կունենա պրոշը, պետք է մեջի պատը հավաքեք, այսինքն մեզ պետ չի գալ այ ստեղ կենտրոն, այս լրիվ ուրիշ բան կդառնա, բաժակ չի դառնա, դրա համար գալիս եք ստեղ, սենց կլիկ եք անում ու արդեն հաստությունն եք փորձում հավաքել, կարակ ես նույն կետերը իրանց կողքով սենց դնելով գաք, և այստեղ ներքևում պետք է դուք գաք և ավարտեք կենտրոնով, վերջ ես կենտրոնի կետը դնելց հետո right click եք անում, որ անջատվի, և ձեզ մոտ պետք է ստացվի այ այսենց մի հատ բան, տեսեք, ես մեջտեղի գիծը մեզ պետ չի, և ստեղ պետք է լինի փուչ, որպիսի վերջում մենք նորմալ բաժակ ունենանք, ստեղ մեզ պետք է բնականաբար կարգավորել ես ամեն ինչը, անպայման ես կետը մոտեցնում եք ձեր կենտրոնին, ես էլ այս ներքևինն էլ, սկիզբն ու վերջը բաժակի, և սենց եկեք արդեն կարգավոր ենք ես ամեն ինչը, սիրելի կարանք բարձրացնենք վերև, ստե դնենք բեզիեր կորներ մի հատ գիծ կա, որ այս սենց կարողանանք կորացնել, ստեղ էլի դնենք զրոթող գետնին կպաց լինի, այս մասը մի քիչ կիչացնենք, ստեղ ինձ թվում է նորմալ է, ստեղ նորմալ է, մի քիչ երևի սենց կանեմ, պիքսելները խանգարում է մեզ ավելի ճիշտ տենալ ոնց է կառուցված, բայց մեկը մենք կարողանանք նորմալ էս ամեն ինչը հավաքել, կարակ ընդհանուր սենց անջատեք նկարը, որ ավելի պարզ տեսնեք գծերը, որ ձեր մոտ խնդիր չառաջանա պլաստիկայի հետ, կարևորը դուք մոտավոր իր կոնտուրներով տանեք, ավելի ճիշտ հավաքելու համար ձեզ կոնկրետ գծագրեր են պետք, առանց հեռանկարի, մենք չէ որ ֆոտոից ենք հավաքում, իսկ ֆոտոն ունի հեռանկարի որոշ խախտումներ, դրա համար հիմա մենք շատ մոտավոր ենք հավաքում, 95%-ով մեզ մոտ կստացվի ես բաժակին նման անել, ստեղ պլաստիկան նորմալ է, ես մի քիչ կողք, ստեղ երևի շատ ենք հաստարել, մեջի մասը կարգավոր ենք, մանավանդ եթե դուք ապակի եք տալու հետագայում ռենդեր անեք, շատ կարևոր է, որ դուք հաստությունը ապակու ճիշտ հավաքեք, որ ռենդերի դեպքում ձեր մոտ շատ բնական լինի, եթե հաստությունը խախտեք, շատ անբնական բաժակ եք ստանալու վերջում, ստեղ էլ էլի եկեք այ այսենց անենք, իրավրա ես կդնեմ late modifier-ը, անցած դարձնել ձեզ ծուց եմ տվել, ստեղ որ մեն միացնում ենք weld core-ը և flip normals-ը, ու եթե հավաքել ենք ձախ կեսը, սխում ենք ստեղ ես max գրած, այսինքն maximum, ու մեր մոտ գալի սենց սիրում կանգնում է, ես մոռացել էի ստեղ կորացնեմ, եկեք ես late ժամանակավոր անջատենք, կանգ ընտրենք ես vertex-ները և ստեղից, եկեք ես մի փոքր բարձացնեմ վերև, և կորացնենք, ստեղ ֆիլետով կարանք ասենք սիրուն կորացնենք ես հատվածը, նորից էլի կարոնք միացնել late-ը, ստեղ մեզ մնում է ուղակի, հա, ես պրոշնել եմ մոռացել կորացնեմ, նորից ես եկեք անջատենք, գանք ստեղ, եկեք մի քիչ ասենք բարակացնենք ես պատը, ստեղ նորմալ է ամեն ինչ, կարծես թե հա, ստեղ նորից էլ երկու կետը նշում ենք, ֆիլետով այսենց ենք անում, վերջապես տեսքը ավարտեցինք, ստեղ դնում ենք 64, որ սեգմենտները պտույտի քիչ չլինի, ու այս ձևով մենք հավաքեցինք հենց նկարի մեջի բաժակը, եկեք ես right click անենք, ես ռեալիստիկ անջատենք, դնենք shade-it, մոդելավորման ժամանակ ես ձեզ մենակ խանգարելու է, և տեսեք նորմալ ստացվեց մեզ մոտ հավաքել գինու բաժակը, ստեղ էլ իրան նշենք, անուն տանք իրան,
գրենք բաժակ, այնքան որ իմանանք ինքովա, մեկ էլ եթե hide on hide եք անելու, իրան էլի ստեղ նշեք ու նորից անուն դրեք, որպեսի hide on hide անելուց միանգամից իրան կարողանաք բերեք։ Այսպիսով մենք հավաքեցինք մոդել, որը ճիշտ համապատասխանում է մեր ռեֆերենսին, այսինքն նկարին։ Լոգոն նմանա լոգոին, բաժակն էլ նմանա մեր նկարի բաժակին։ Եվ եկեք տեսնենք, ել ինչ հնարավորություններ է տալիս մեզ line-ը, ինչեր կարանք իրանով մոդելավորենք։ Այս plane-ը մեզ արդեն պետք չի, մենք մոդելը հավաքեցինք, վերջացրեցինք, այստեղ կարող ենք մի քիչ կողք տանել իրանց ու right click hide անենք, չէ, unhide սխմեցի, hide selection, այստեղ հետ բերենք մեր տեսքերի նախնական դիրքը, եւ մի քանի բան էլ ձեզ ցույց տամ line-երի հետ կապված, որ հնարավորա ձեզ տենց բաներ պետք լինի։ Ուրեմն նայեք, եթե ունեք ինչ-որ հարթություն, ուզում եք իրան ծավալ սարքեք, բայց մեջը ուզում եք անցքեր լինի, օրինակ սենց մի հատ rectangle վերցնենք, կապչունը իրան որտեղ տեղադրենք, չափերը էական չէ, եկեք սենց էլ թողենք, հաստեղ ինքը corner ունի, կարանք մի քիչ եզերը սենց կորացնենք։ Հիմա տեսեք, եթե սովորական իրա վրա դնենք bevel, bevel-ը մեր մոտ Twitter լոգոյի վրա ոնց դրած էր, տեսեք եզերը ինքը նույն ձևով այս պարամետրերը պահպանել է։ Հիմա եթե ինչ-ինչ պատճառներով մեջը ուզում եք արանքներ լինի, եկեք այս bevel-ը ջնջենք, կարող եք այդ ամեն ինչը անել հետևյալ կերպ։ Օրինակ, վերցնում եք լրիվ ուրիշ օբյեկտ, էլի spline-երի մեջից, ու մեջը սենց ինչ-որ բաներ եք տեղադրում։ Օրինակ, սենց։ Հիմա տեսեք, կարա կընտրեք սրանցից որևեցը մեկը, կապչունի որն եք ընտրում, եկեք կտրենք rectangle-ը, իրա վրա դնում ենք edit spline, որտեվ ինքը line չի ու մեջը չկան են մեր իմացած պարամետրերը, գործիքները, դրա համար դնում ենք edit spline, այ հեսա։ Այստեղ արդեն կա attach, ընտրում եք այդ attach-ը, կարաք հերթով սենց click անելով ընտրեք, եթե ձեր օբյեկտները շատ են, եկեք control Z անեմ, հա, եթե օբյեկտները շատ են, կարող եք multi attach-ը սխմեք, մյուս գործիքը, բացելուա ձեր մոտ սենց ցուցակ, որտեղ կան բոլոր ձեր line-երը սցենայի, այստեղ ձեզ ուղակի պետքա, եկեք ինձ մոտ էս attach-ը right click-ով անջատեմ, միացած էր մնացել, նորից էլի ընտրեմ rectangle-ը, edit spline, սխում եմ attach multi-ին, ոնց որ multi attach-ը է, անցած անգամ ասել, բոլորը նշում եք, կարակ առաջինը նշեք, shift-ը սխմած պայ keyboard-ի վրա, նշեք վերջնի վրա, ամբողջությամբ կնշվի, ես Windows-ի հրամանների նման այս ցուցակների մեջ ինչ-որ բան ընտրել կամ հակառակը անջատել, մի խոսքով սխում եք attach ու բոլորը իրար կպավ։ Հիմա ստեղ էլ առանձին օբյեկտ չկա, ինչի վրա նշեք, ինքը մի հատ editable spline-ա, edit spline-ի վրա։ Հիմա ստեղից որն էլ դուք նշեք, ինքը մի հատ edit spline-ի խմբի մեջ է լինում։ Ստեղից ուղակի կարելի է բարձրացնել իրանց ստեպերը, որ այսենց կտորներով ջարդրտած չտենանք կորությունները։ Պետք է իշնեք rectangle-ի պարամետրերի մեջ եւ ստեղից interpolation-ը դնում ենք 16։ Տեսեք, հարթացավ էս ամեն ինչը։ Ու այս դեպքում եթե իրա վրա դնեք bevel, ստանալու եք այսենց բան։ Ձեր մոտ կարա խնդիրներ առաջանա, եթե ձեր օբյեկտի մեջ, եկեք լամպով անջատենք սա, բացենք edit spline-ը, նշենք որևէ spline-երից մեկը ու այսենց հանենք իրան դուս։ Այս դեպքում մեր մոտ մի քիչ ուրիշ բան կստացվի, տեսեք, ինքը չկարողացավ նորմալ ծակածանի, եկեք ընտրենք այս spline-ը, ստեղ եթե ուզում եք վերջնական տարբերակով ձեզ ցույց տա, bevel-ով արդեն բարձացրած, սխմում եք show and result, այս on-off toggle-ը, ու ձեր մոտ արդեն այդտեղ որտեղ էլ իջած լինեք ներքևի modifier-երի մեջ, ինքը բոլորի հաշվարկը իրար հետ է ցույց տալիս, այսինքն բոլորի կիրառումը, ուստեղ կարող ենք սենց փոխել ու տեսնել, ու ընդհանրապես եթե ինչ-որ մի բան ուզում ենք տեղափոխենք, սենց հանգիստ կարանք տեղափոխենք։ Այս մի տարբերակ, որը ձեզ կարա պետք լինի որոշակի սենց դետալներ սարքելու համար, եւ եկեք ձեզ ցույց տամ ոնց ապեց սպլայները իրար բուլիեն անել, այսինքն ինչ որ ֆորման կտրել ինչ որ ֆորմայով կամ հակառակը իրար միացնել։ Ես տենց բան ձեզ ցույց եմ տվել գեոմետրիայի դեպքում, եկեք նույն բանը նայենք ոնց է կատարվում սպլայների մեջ։ Այս տանենք մի կոմ հայդ անենք, մեզ պետք չի։ Ուրեմն տեսեք, վերցնենք մի հատ rectangle, իրան
ինչ որ պարամետրեր տանք, ստեղ արդեն 16-ա դրած ու վերցնենք մի հատ circle։ Այդ circle-ը եկեք տեղադրենք այ այստեղ։ Հիմա տեսեք, ուզում ենք սրանք կպցնենք իրար, ձուլենք, որպեսզի ստանանք ինչ որ sense object։ Կարողա նույնիսկ մի քանի հատ էլ ձեր մոտ լինի։ Եկեք sense հավասար բերենք այս կողմ։ Եվ ուզում ենք իրար այս ամեն ինչը միացնել։ Կապ չունի, որը սկզբից կնշեք, կարաք այս circle-ներն էլ նշեք, կարևորը ստեղ այն ոչ թե կարևոր, այլ սկզբից կարաք ստեպերը շատ դնեք, որ հետո էլ չիջնեք դնեք, եթե մոռանաք էլ այս խնդիր չի, այս պարագայում։ Մի խոսքով, ընտրում եք circle-ը, իրա վրա դնում եք edit spline, ստեղ մուլտի թաչով տեսանք ոնց ենք անում, սովորականը թաչով եկեք անենք, մեկը քիչ են։ Ակտիվացնում եք թաչը ու click եք անում մյուս spline-երի վրա։ Իրանք հիմա դառան մեկ ընդհանուր spline-ի պարամետրերին ենթարկող, բայց դուք ցանկացած պահին կարաք առանձին այս spline-ը ակտիվացնելով նշեք ու ձեր մոտ անեք որոշակի փոփոխություն, բայց այս դեռ չի դարել իրար կպած, սրանք առաջվապես առանձին spline-ներ են, դրա համար մեզ պետքա կատարել այդտեղ որոշակի գործողություն։ Օրինակ, եթե ուզում ենք իրար կպցնել, եկեք սկզբից կպցնելը նայենք, ընտրում եք որևէ մարմին, կպցնելու դեպքում հերթականությունը էական չի, ստեղ ներքևում edit spline-ի պարամետրի մեջ sense boolean կա, ինքը ակտիվանում է, երբ որ դուք ակտիվացնում եք ձեր մոտ այս spline-ը։ Եթե ուզում եք միացնեք, ստեղ տեսեք միացնելու, կտրելու տարբերակներ կա, union-ը կարծեմ հենց միացնելնա, subtraction-ը կտրելնա, intersection-ը վերցնումա երկուսի կտրված հատվածը, այսա։ Մենք հիմա ուզում ենք միացնենք, թողնենք այս առաջի տարբերակի վրա, click ենք անում boolean կոճակի վրա եւ սխմում ենք այս circle-ին։ Տեսեք, իրանք կպան իրար։ Հիմա նույն ձևով էլի ակտիվացած կարող ենք թողել եւ սխմել մյուսի վրա։ Տեսեք, էլի իրար միացավ։ Վերջում չմոռանաք right click-ով անջատեք ակտիվացած boolean-ը, ստեղից էլ կարող ենք անջատել այս ամեն ինչը եւ մենք ունեցանք sense մի հատ նոր ծավալ։ Այս ծավալը արդեն կարող եք խմբագրել, ստեղ ինքը նորմալ ունի իր կառուցման կետերը, եթե պետքա օրինակ ինչ որ մի բան փափկացնենք, հա, sense fillet անենք, տեսեք, հանգիստ կարող ենք fillet անել եւ կունենանք sense ինչ որ մի բան։ Էլի կարող ենք իրան տալ bevel, հա, ծավալ թող ունենա, չգիտեմ, Mickey Mouse-ի ականջներն էինք հավաքում, թե ինչ էինք անում։ Լավ, ինչ որ է, ես էլ տանենք ինչ որ մի կոմ hide անենք եւ հիմա ցույց տամ ձեզ մյուս տարբերակները boolean-ի, ստեղ էլի շատ արագ եկեք մի քանի հատ sense ֆորմա դնենք, կարաք ինչ որ sense անկապ մի բան էլ գցեք, հեշտ պարտադիր չի։ Ձեր մոտ օրինաչափ մարմին լինի։ Հիմա այս սրանով ուզում ենք կտրենք, այստեղ քանի որ line-ա, իր վրա edit spline դնելու կարիք չկա, ինքը մեջ այս պարամետրերը ունի, այստեղ էլի ակտիվացնում ենք touch-ը, նշում ենք այս մեկը, իրանք դառան արդեն մի հատ line-ի պարամետրերի մեջ, դրանից հետո ընտրում ենք spline-ը, ոչ թե ընտրում ենք, այլ line-ի մեջից ակտիվացնում ենք, կարաք ստեղից էլ ակտիվացնեք, կարաք ստեղից էլ ակտիվացնեք, նույն բանն է։ Ուրեմն մենք փորձեցինք այս առաջինը, union-ը, հիմա եկեք երկրորդը փորձենք, ընտրում ենք երկրորդը, ակտիվացնում ենք boolean-ը, հա, ստեղ սկզբից պետքա մեկը նշած լինի, օրինակ սա, նոր ակտիվացնենք boolean-ը եւ click անենք մյուսը, տեսեք, որը ձեր մոտ առաջինն է նշած, ինքը համարում է գլխավոր օբյեկտ եւ որի վրա հետո click եք անում, դրանով կտրում է։ Հիմա եթե control z անեմ եւ ակտիվացնեմ ինձ մոտ ուղանկյունը, դրանից հետո նոր սխմեմ boolean-ը եւ click անեմ այս ֆորմայի վրա, ինքը այս ֆորմայով կկտրի մեր ուղանկյունը։ Էլի ինքը առանձին sense կետերով իրար միացրել է, այն ֆորման էլ արդեն գոյություն չունի։ Երրորդ տարբերակը, երբ որ մենք ուզում ենք մի հատ եկեք ուրիշ օբյեկտ սարքենք, օրինակ այս էս, որ եվրեիների հաստղը դարավ, եւ ուզում ենք վերցնել օրինակ այս հատվածը, երկու օբյեկտի իրար հատված, երկու օբյեկտի իրար հատման կենտրոնը, ստեղ էլի նշում եք օբյեկտներից որևէցը մեկը, անպայման touch եք անում իրան, այս էս, ստեղ կարծեմ հերթականությունը էական չի, որը կնշեք, այս ինչ եղավ, հա, touch-ն է միացած մնացել, դրա համար իմ մոտ չէր նշում, հա, ստեղ էական չի արդեն, որը կնշեք, որտեվ էս հատվածն ենք վերջի վերջո թողելու, ընտրում ենք ուրեմն երրորդը, intersection-ը,
ակտիվացնում ենք boolean-ը եւ click ենք անում մյուս տարբերակի վրա։ Տեսեք, մնաց իրանց կենտրոնի մասը, այդտեղ արդեն իրան կարանք էլի սարքենք որպես ծավալ։ Հիմա եկեք ավելի բարդ օբյեկտներ փորձենք սարքենք line-երի օգնությամբ, այս ջնջենք, հետ բերենք մեր պերսպեկտիվան, այսինքն սխմեցի ջիտարի փոխարեն հաշը սխմեցի։ Օրինակ կտորներ եկեք փորձենք սարքենք, տեսնենք ինչ modifier-եր կան դրա համար ու ոնց է պետք այդ ամենը սարքել։ Ուրեմն ի սկզբանե ես մի հատ կսարքեմ վարակույր ուղիղ կախած ու մի հատ էլ sense փաթաթված կտոր կփորձեմ սարքեմ։ Հիմա սարքում եմ ես վարակույրը։ Շատ կարևոր է, որ դուք ամենասկզբից արդեն պատկերացնեք ինչ եք սարքելու եւ դրան համապատասխան տեսք ընտրեք, որտեղ այդ ամենը պետքա մոդելավորել։ Առաջի քայլը ես գծելու եմ վարակույրի ամենատակի հատվածը, ալիքները, եւ front desk-ից բարձացնեմ այդ ամեն ինչը վերև ու ընդհանուր մակերես սարքեմ։ Դրա համար ես ինչ եմ անում։ Գալի ընտրում եմ line-ը, top desk-ը ընտրում եմ եւ ստեղից սկսում եմ գծել ալիքներ։ Այս ոնց որ վերևից նայենք վարակույրին եւ իրան sense գիծենք տեսնելու ու բնականաբար տեսնելու ենք իր ալիքները։ Այ այ sense եկեք այդ ալիքները սարքենք, մեզ համաչափություն պետք չի, որովհետև համաչափության դեպքում անբնական է դիտվելու, մի քիչ պետք է ասենց իրարից տարբերվեն, բայց այսենց շատ տարբերություն բնականաբար պետք չի, եկեք backspace անենք հետ գանք եւ այստեղ մի հատ սխալ արեցի, ու ասենց շարունակենք մեր ալիքները գծից վերև, գծից ներքև, այս մեկը մի քիչ լավ չէ, կարանք backspace անենք մի քիչ մեր ուզածով անենք, բայց հետո էլ մեկը կարողանում ենք այս ամեն ինչը խմբագրել, այնց որ վախենալու բան չկա։ Մի հատ այդ առը սխմեմ, որ տեղ տամ ես։ Այս վերջի կետնը արդեն right click անեմ, այսքանը ինձ բավարար է։ Հիմա տեսեք, եթե ստեղ ինչ որ խնդիր ձեր մոտ կա սարքելուց հետո կարող եք որոշ բաներ ուղղել, բայց ինձ մոտ այդ խնդիրը չկա, նորմալ ստեղ ես կարացա այս ամեն ինչը սարքեմ։ Հիմա տեսեք, վարակույրը մեր մոտ լինելու է այս տեսքից դեպի վերև, այս գետնի վրա անցած ամենատակի հատվածն է։ Ինչա պետք անել։ Line-ի պարամետրերի մեջից պետք է ընտրել spline-ը, նշում եք այս ամբողջ գիծը, front desk-ից shift-ը սխմած պահում եք ու այսենց ոնց որ copy անեք վերև։ Հանգարց չշփոթեք ու ուղակի իրան կոփի չանեք, այսինքն այսենց տեսեք, այս սխալ տարբերակը, երբ որ ուղակի իրան կոփի եք անում որպես առանձին line, այստեղ հիմա երկու հատ line-ա, տեսեք line 01, line 02, այս սխալ տարբերակն է, չշփոթեք, ձեզ պետք է անպայման նշել line-ը, ակտիվացնել իր մեջի spline-ը, այսինքն այս գիծը պետք է ասենց կարմիր ձևով նշեք որպես spline, նոր shift-ը պահած իրան բարձացնեք վերև, կոփի անեք։ Այս դեպքում ես չի էլ հարցնելու որպես ինչ կոփի անեմ, որտեղ ինքը տեսնում է, որ նույն line-ի մեջի երկու առանձին իրարից spline-ներ են։ Հիմա դուք կարող եք մի քիչ ձևափոխել այս վերևինը, այս մեկը կարող եք hide անել, որ ձեզ վերևի տեսքից չխանգարի, որովհետև եթե ստեղ մի հատ կետ sense նշեմ փոփոխեմ, ինքը տեսեք երկու կետ է նշել ու երկու կետ է փոփոխում, վերևից ես չեմ տեսնում, որտեվ իրանք ուղիղ իրար տակ են։ Hide անելու համար դուք կարող եք նշել տակի spline-ը եւ ստեղ ինքը ունի առանձին hide, տեսեք հեսա hide, սխմում եք անհետանում է, մի վախեցեք, ցանկացած բան սխմեք unhide-ով, ինչ hide-ը կարել հետ է գալիս, այս ուրիշ տեղ է hide անում, այս այն right click-ով hide-ի հետ չշփոթեք, որտեվ եթե անեմ right click hide selection, ինքը ամբողջը ես եկեք անջատեմ, որ աշխատի հատի right click hide selection, ինքը hide անում ընդհանուր իմ line-ը, իսկ այս դեպքում ինքը hide անում ձեր line-ի մեջի spline-ը, որը դուք նշել եք։ Հիմա նշենք ու սխմենք hide։ Հիմա արխային այս վերևի մասը մենք կարանք ձևափոխենք, ձևափոխելու իմաստը կայանման նրանում, որ ալիքները իրար հավասար չլինեն, այսինքն էլի ունենան նույն քանակի ալիք, բայց մի քիչ տարբերվեն այս ամեն ինչը իրարից։ Նա տեսեք, ես մի քիչ կարանք հետ տանենք, մի քիչ sense նեղացնենք, ես լայնացնենք, ամեն դեպքում պետքա տարբերություն մցնենք, շատ պետք չի փոփոխել, մանավանդ կետեր ավելացնել, պակասացնել պետք չի այս դեպքում, քանակը պետքա մնա նույնը, թե չէ վերջում խնդիրներ կառաջանա անցանկալի։
Այս մի քիչ սենց իջացնենք։ Այստեղ կարանք որոշ բաներ իրար հավասարացնենք։ Մենք դերս գործողությունը 3 անգամ կրկնելու ենք։ Դրանից ավել իմաստ չկա, ամբողջ վարակույրի բարձրությունը կարող ենք ստանալ 3, ավ ճիշտ ընդհանուր իրար հետ 4 այս տիպի գծով։ Ես կարայի ավելի քիչ դնեի ալիքներ, բայց բնականին մոտիկ չէր ստացվի, դրա համար մի քիչ սենց ժամանակ կծախսեմ ես ես ամեն ինչի վրա, բայց արդյունքը կլինի շատ լավը։ Չնայած կարա վատ էլ լինի, չգիտեմ, սա կանենք երևա։ Հիմա տեսեք, նորից այս սպլայնը նշում ենք front տեսքից, սենց copy ենք անում վերև։ Եթե հիշենք, տակինը այստեղ է, եթե ընդհանուր վարակույրը ուզում եք մոտավոր այս չափի լինի, բնականաբար մի կտորը լինի այստեղ, մյուսը վերևը։ Այս մեկը էլի նշում ենք, սխում ենք ստեղից height ու նորից եկեք փոփոխենք այս մեկը։ Եկեք այս ծերից, էլի փոփոխելով գնանք, չգիտեմ ինքը ինչքանով են առաջինի հետ կբռնի, ամեն դեպքում ես նենց կանեմ, որ ինչքան որ հիշում եմ ինչ էր կատարվում տակի կտորների վրա, նենց կանեմ, որ ստեղ նույն դիրքի վրա չդնեմ ես կետերը։ Տեսեք, ստեղ մի քիչ ալիքները կչացնում եմ, չգիտեմ, կարող է սխալ եմ անում, վերջում լավ չլինի, բայց ամեն դեպքում ցանկացած պահին կարող ենք հետ գալ ու ինչ-որ փոփոխություններ անենք, եթե ստեղ որոշ բաներ մեր դուրը չգա։ Բայց կարծում եմ հերթը դրան չի հասնի, բայց եթե հասնի էլ ոչ մի վախենալու բան չկա դրա մեջ։ Մեկ-եկ սենց իրար մոտ անենք, ընդեղ թող միտը ծալք լինի, տեղ էլ սենց փոքր ծալք անենք, այս մոտ եսնենք ստեղ, այս իրարից հերվացնենք, ստեղ սենց փոքր դնենք, ստեղ սենց, ինչքան մանր անեք ես ամեն ինչը, այդքան ձեր վերջնական արդյունքը լինելու է շատ լավը։ Այս էլ թողենք սենց։ Կարող ենք հիմա մի հատ անհայդոլ անել, տեսնել ինչքանով են գծերը իրարից տարբերվում։ Տեսեք, 3 գիծն էլ տարբեր տեղով են անցնում, ես շատ լավ է, վատ այն դեպքում, երբ որ բոլորը մի կետով են անցնում, օրինակ, ստեղ կարող ես կետերից մեկը բերել այստեղ, ոչ մի բան չէր խանգարի, սենց վերջում տարբերություն կարա գտաք, ուղղակի հենց կոպի անելուց անմիջապես հետո չեք կարա, որտև կետերը իրար վրա լինելու գլխի չեք ընգնի, որ կետը որտեղ է, բայց մի քիչ փոփոխություն անելուց հետո սենց կարաք մտնեք եւ ալիքները մեկը մյուսի հանդեպ տարբեր անեք, ես ոնց որ շատ է տարբեր եղել, եկեք մի քիչ հետ բերենք, հանգարց շատ չտարբերվեն իրարից, այս երկու կետը նույն տեղն էր, եկեք մեկը այս սենց անենք, ստեղ կարծես թե նորմալ է, այս մեկն է ինչ-որ տխուր դիրքով կանգնել, լավ, եկեք ուրեմն չորորդն էլ սարքենք, նշենք այս վերևինը, ֆրոնտից էլի շիֆտը պահած մուվ անենք վերև, մեր վարակույրը ընդհանուր այս քանն է լինելու, հա, այ այս սենց, հերթականությունը չեք խառնում, նենց չի, որ մի հատ վերևինն է կոպի անում, հետո կոպի է կանում վերևինից ներքև, հետո ավելի ներքև, իրար հետևից պետք է շարունակեն, որտեղ վերջում կարա էլի խնդիր առաջանա։ Հիմա այս 3 եկեք հայդ անենք, մնաց մեզ վերևինը փոփոխենք, ստեղից սխմենք հայդ, եկեք այս վերևինն էլ փոփոխենք և տեսնենք ինչ է մեզ վերջի վերջով սպասելու, կամ չսպասելու, չգիտեմ։ Այս վերևի հատվածը ես ավելի համաչափ կփորձեմ անեմ, վերջի վերջո ես են կախած մասն է լինելու վերևից, ինքը շատ ծուր չի կարա լինի, դրա համար եկեք այսպես ուղենք, այս կախվելու տեղն է լինելու, այսպես իրան փորձենք արդեն ավելի հավասարաչափ ալիքներ տալ։ Կարող ենք իրար մի քիչ մոտեցնենք, հերվացնենք, բայց շատ ծամածրություններ չարժի անել, որովհետև ես ամենահամաչափ վերևի հատվածն է լինելու, ուղղակի կարա մի քիչ աջ ու ձախ լինի, վերև ներքևը շատ
չենք անելու։ Ձեք հավասար հեռավորության վրա եմ դնում, համ գծից վերև, համ գծից ներքև։ Ու հնարավորինս հավասար, այդ մի քիչները մեզ չի խանգարի։ Հեսա որ ես վերջում արդեն ավարտեմ ես ամեն ինչը, գլխի կընգնեք խի ես հենց անում, հիմա մի քիչ կարողա չպատկերացնեք ինչ եմ ստանալու, եկեք անհայդանենք, էլի նշենք ես, անհայդոլ, լավ, կարծես թե նորմալ է, թե բան պետք ունի կփոխենք։ Հիմա տեսեք, ես ստանալուց հետո մեզ պետք է line-ի վրա դնել cross section, modifier list-ից բացում ենք, sit-ը սխնում ենք, ուր է այդ modifier-ը, հեսա cross section։ Երբ որ cross section-ը դնում ենք, ինքը sense գծերով այս ամեն ինչը միացնում է իրար, բայց ծավալ դեռ չեք տեսնելու։ Այստեղ ձեզ խորհուրդ կտամ, դնեք smooth, որ ավելի պլաստիկ իրար միացնի, liner-ի դեպքում հնարավոր է sense 4 գծով միացումներ տենակ, բայց smooth-ը ճիշտ է։ Cross section-ից հետո պետք է դնեք իրա վրա surface, այս տարը սխնում ենք, տեսնում ենք որ դա մեր surface-ը, սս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 
Հիմա տեսեք, իրանց ալիքների տարբերությունը հենց պայմանավորված է նրանով, թե ոնց ենք մենք իրարից տարբեր դրել էս ամեն ինչը։ Եթե էս լայնը գանք բացենք, սխմենք ստեղ show and result-ը, կարող ենք սենց տեսնել, որ ամեն մի էս հատված հենց պատասխանատալի ծալքի վրա։ Դուք կարող եք նույնիսկ էս ամեն ինչից հետո ինչ-որ փոփոխություններ անել ձեր ալիքների մեջ, եթե ուզում եք ինչ-որ կտորը մի քիչ էս կոմ կամ այն կոմ լինի։ Այսինքն ինչքան մանր անեք, այդքան ինքը ավելի բնական կլինի։ Այս ամեն ինչից հետո, որպես կտոր, որ ավարտենք, հա, իրան վարակույտ, ձեզ պետք է ուղղակի իրա վրա դնել shell modifier-ը, որ ինքը ունենա հաստություն, սենց շատ պետք չի, էսի արդեն դարավ, չգիտեմ, եսի ինչ, դնում ենք ստեղ 0.1, shell-ից դե կարող ենք այդ կարգավորել հաստությունը, այ հեսա։ Smoothness-ը, կարող ենք հեսա surface-ից ստեղ փոխել, էլի, show end result-ը միացնենք, տեսեք ստեղ առանձին է իրա սեգմենտները կարգավորում, մենք կարայինք line-ի մեջից այդքան շատ չդնենք, թողենք մեր 16-ը, մեկա surface-ից է փոխվում այդ ամեն ինչը, և վերջ, ունեցանք սենց մի բան։ Տեսեք ինչ կարանք անենք այս ամեն ինչից հետո, կարաք սենց ուղակի copy անեք, այս մեկին թողենք հանգիստ, ստեղից ուրեմն shell-ը մեզ պետք չի, չնայած կարանք չջնջենք էլ, որտեվ մենք կարանք փոփոխություն անենք այս ամեն ինչը տեսնելով, թե ոնց է վերջնական արդյունքի վրա ազդում։ Հիմա նայեք, ընտրում եք օրինակ ձեր line-ի մեջի spline-ը, այս պետքա միացրած լինի, որ դուք համ փոփոխեք, համ տեսնեք։ Այս ներքևի գիծ օրինակ ընտրենք ու եկեք scale անենք, տեսեք ինչ է դառնում, ծոր տենց կարանք հավաքենք կտորը իրար վրա, կարող եք նույնիսկ սենց հետ առաջ անել, այ սենց, այդ արդեն դուք կորոշեք ձեզ ինչա պետք, ստեղ եկեք մի հատ տարբերակ ես անեմ ու տենց երևի կթողեմ, մի քիչ էս տակի մասը կբացեմ, ստեղ սենց կնեղացնեմ, ես էլ երևի լավ այ սենց կմոտեցնեմ իրար, չնայած մի քիչ անբնական ա լինում, կարող ենք ուրիշ բան անել, այսենց օրինակ, այս մեկը մի քիչ հետ բերենք, այսենց, ու եթե ստեղ առանձին մոդելով մի հատ կապ սարքենք, որ իրանց հավաքելա, կարաք ես հանգիստ օգտագործեք, բնականաբար կարանք ես copy անենք, mirror անենք իրա երկրորդ հատվածը, եթե ձեզ երրորդն ա պետք, կարաք սենց մի հատ բան բերեք, ստեղից օրինակ ես սենց սխմենք ներքև, իհարկե ստեղ արդեն անբնական կլինի, որովհետև ես երկարի համար էի ես նախատեսել, ինձ թվում ա ճիշտ կլինի ոչ թե տենց scale-ով սխմեմ, այլ ընդհանուր մի քանի գիծ մեջից ջնջեմ, հեսա կտեսնեք ինչ եմ ուզում անեմ, հիմա շատ ախմախ տեսք ունի ես ամեն ինչը, ուրեմն ես եկեք անջատենք ստեղից, այս լայներից եկեք ջնջեմ սա և սա, ես էլ մոտեցնեմ
իրար ու ստեղ կունենամ սենց պուջուր կտոր։ Ես էլ իրան որպես դեկորացիվ մաս կարամ օգտագործեմ, չնայած ալիքները քիչ են, բայց ոչինչ։ Եթե ամենասկզբից դուք պլանավորում եք, թե ինչ եք ստանալու, ձեր մոտ արդեն ավելի ճիշտ կստացվի, ամեն դեպքում հեսա ինչ որ սենց մի բան ստացվեց։ Եթե հիշում եք, ես նախորդ դասեն, երբ որ ձեզ Wave-ն էի ցույց տալի modifier-երից, այնտեղ էլի տարբերակ ցույց էի տվել, ոնց կարելի է վարակույր սարքել։ Այս էլի երկրորդ տարբերակն է, հա, վարակույրի։ Ի տարբերություն առաջի տարբերակին, որը հենց Wave-ի ալիքներն էինք մենք խառնում իրար ու անհամաչափություն փորձում ստանալ, եկեք ես մի վարակույրի վրա նայենք, այն մեկ ուղակի տենց էքսպերիմենտներ էի անում, հա, այս տարբերակով դուք ավելի ճկուն կարակ կտորները ստանաք ու այս ալիքները էական բնականին մոտ կարող եք ծրմռել այս կողմ այն կողմ։ Այս ավելի լավ տարբերակա վարակույրի, քան ոնց ասեցի այդ նախորդ դասերի Wave-ով տարբերակը։ Ինչևէ, ես չեմ ուզում շատ երկար սարքել այս տեսանյութը եւ այսօր ցույց տվեցի ավելի կոնկրետ որոշ մոդելների ստեղծում, որոնք պրակտիկ են հենց լայների միջոցով մոդելավորելու համար։ Ես կշարունակեմ ձեզ ցույց տալ լայների կիրառումը այլ մոդելների ստեղծման համար հաջորդ դասին։ Եթե ես դասի հետ կապված ունեք հարցեր, գրեք տվյալ դասի կոմենտների մեջ, ես կարդամ եւ կպատասխանեմ։ Չմոռանաք պատմել ձեր ընկերներին, կիսվեք նյութով, գրանցվեք իմեջին, որպեսզի բաշ թողնեք հաջորդ դասերը, իսկ մենք կհանդիպենք արդեն ձեզ հետ 10-րդ դասին։ Ստեսություն։